Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Նախ որ կառավարությունը կազմվել է, սա ինքն ողջունել է։ Այստեղ երեք տենդենս կա։ Մի նախարարների մի խումբ կա, որ ժողովրդի շատ սրտովն է, որոնցից երկուսի մասին ես ասացի, ուրեմն պաշտպանության նախարար եւ արտգործնախարար, իրականում ես մտավորակտից այդ բարձը որ շփումներ ունեն ակադեմիական, ես գիտության մարդ եմ վերջին հաշվով, շատ է այդ զանգվածը, խիստ գոհ եմ այս երկու նշանակումներից, շատ դժգոհ եմ, որ ուրեմն Օնիկ Գասպարյանը գլխավոր շտաբի պետը պիտի լիներ, թե իրենք որտեղից գիտեմ, չգիտեմ, բայց չէ, ճիշտ է, նա կառավարության անդամ չի, պիտի բանալ քաղաքացին, որ բանակը կազմակերպում ղեկավարում է գլխավոր շտաբի կողմից, սա է են ինչ որ ստրատեգիա եւ այլն, ուրեմն այստեղ մի բաց կա, ինչու այդ գեներալը չի փոխվում, որի մասին բազմաթիվ խոսակցություններ կան, փակեն կարծ, սրանը շատ գոհ են նշանակումներից, մի մասի հանդեպ կա անդարբերություն, որտեղ անհայտությունից են, հիմա իրենց համար ես էլ շատ էի նոր չեմ ճանաչում, դժվարանում եմ ասել լավ թե լավ են թե վատ, բայց սրանք վառ անհատականությունները չեն եւ նախկին ռեժիմի հետ այս կամ այն կերպ հարաբերվել են, նույնիսկ ասում են այսպիսի բան, որ վատերի ուրեմն սրանց Սերժն է տեղավորել, Սերժ հետ կան ճար ունենալ, բարեկամներ հետ կհրաժարվեր, ձեռեք առել ձեզ, դուք լավ չեք ճանաչում իրեն, ուրեմն ուղղակի այստեղ հավանաբար կոմպրոմիսային գործարք է եղել, շատ հնարավոր է անցման շրջանում, եւ դա երևի անխուսափել է, մի քիչ ավել պակաս, մի մասից էլ շատ դժգոհ են, ես էլ ասեմ, դե հիմա եթե չեք, մանավանդ երիտասարդ են, ես ասեմ, որ այդ երիտասարդների հարցով ես ոչ մեկի տեսակետը չեմ բաժանում, եվ ես կարծում եմ, որ շատ լավ է, որ հիմնականում երիտասարդ են, ասեմ ինչի, անփորձ մանավանդ, անփորձ, ինչը գուզեիք հանրապետականի փորձն ունենար, թե դաշնակցության ղեկավարության ֆոկուսներն իմանային, երևի հիմա 3 ամիս առաջ, որ ասեն Նիկոլ Փաշինյանը պիտի համախմբի հայությունը երկիր մոլորակով մեկ, եւ Սերժի դժնտակ այդ գորշ կարդինալի ռեժիմը տապալի, կհավատա եք, հարց եմ տալիս, չէիք ասես, ցնդածն չէ խոսում, մի քիչ հայրեն ասել է, շատ ճել է, եվ մի քիչ էլ քաղաքագիրտեն, վստահեք, որ նախորդ կառավարությունից այս կառավարությունը 40 գլուխ բարձր է, հիմնական մասն ասեմ ժամանակ, որ այս կառավարության խնդիրը ոչ երկիրը զարգացնելն է, ես որ ասեմ, ոչ էլ այդ ծրագիրը ներկայացնելը, որտեղ է ծրագիրը, որ իրենք պիտի ներկայացնեն։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։